Զավեն Ասատրյան։ Պարոն Ասատրյան, քիչ առաջ այստեղ միջադեպ տեղի ունեցավ, կխնդրեմ մանրամասն ներկայացնեք, թե ինչից սկսվեց ու ինչու այդպես ստացվեց։ Ներկայացրեք միջադեպը նոր։ Քաղաքացի մեծ զրույցում նշեց, որ թերթիկը ճողել են եւ դժգոհություն է հայտնում, ասում է այլևս ես չեմ մասնակցելու ընտրությանը, թող ցանկացած ոք գա ու իր փոխարեն ընտրություն կատարի։ Ինչ միջադեպ։ Երևի ընտրողներին չխանգարենք մի քիչ են կողմ եկանք, մոտքի դեմն ենք, էլի։ Ուրեմն քաղաքացին մոտեցավ ինձ, ասաց տեսողության խնդիրներ ունեմ, ուզում եմ մասնակցեմ, ասացի շատ լավ, ասացի այդ պահին ինքը մենակ էր, ասացի մարդ ընտրի, դուրս գա, խնդրենք, որ ձեզ օգնի, այդ ժամանակ ես զբաղվում եմ ուրիշ գործով, ինքը այդ հիմա անցնում է բոլոր փուլերով, մտնում է քվյախոց ու կանչում է իր ամուսնուն, մտել են ամուսնու հետ քվյախոց, հիմա ասում եմ չի կարելի ժողովուրդ ջան, եթե օգնելու կարիք ունեք, ես ձեզ ասել եմ, ես ձեզ կգրանցեմ որպես օգնող, ընտրությունը կկատարեք, չգիտեմ, ուրիշ բաներ են ասում, ասացի հիմա դուք խախտել եք քվեարկության կարգը, տվեք ձեր ծրարը, ես նորը կգրանցեմ օգնող կգրանցեմ, կտրամադրեմ նոր ծրար, նոր քվեաթերթիկներ, տվեցին, ճղեցի, հիմա հարցակվել էր, վրեց, ասում էր, խի ես ճղե, հետո, իր տղան եկավ, բացատրեցինք, տղան ընտրությունը կատարեց, նորից իրան տրամադրել են քվեաթերթիկներն ու ծրարը, ընտրությունը կատարը գնացել են։ Հիմա հարազատների միջև էլ վեճ առաջացավ, այդ վեճը ինչից եղավ փաստորեն։ Իրանցից երևի պարզեք։ Նաև որ այս միջադեպից հարցրեցի, դուք հստակեցում եք պահանջում, որ կոնկրետ որ միջադեպի վերաբերյալ այլ միջադեպ այսօր կատարվել է այս ընտրատեղամասում։ Ինչ հարցրել եք պատասխանել եմ։ Ինչ խախտումներ են եղել։ Ընդհանրապես այս տեղամասում խախտումներ չեն եղել։ Այդ դեպքում այդ հստակեցնող հարցադրում ինչու եղավ։ Լարված ընտրողները շատ, աշխատանքը շատ, ես դաժե մի պահ մոռացել եմ այդ միջադեպի մասին։ Դրա համար ուզում եմ իմանալ ինչ միջադեպ։ Այս ընտրատեղամասը քանի ընտրող ունի եւ քանիսն են արդեն ընտրել։ 1517 ընտրող ունի, այս տվյալ պայդրությամբ կարամ ճշտեմ ասեմ, չունեմ տվյալ այս պայդրությամբ։ Խախտումներ բացառում եք, որ լինել։ Ընդհանրապես խախտում չի եղել, չի էլ կարող լինի։